Եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Մայիսի 16-ին միջերկրական ծովի շրջաններից ակտիվ ցիկլոնի ներթափանցման պայմանավորված հանրապետության ողջ տարածքում կրկին սպասվում են ամպրոպային բնույթի անձրևներ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ։ Մայիսի 15-ին, մինչև կեսօր, մեր երկիրը կշարունակի գտնվել անտիցիկլոնային դաշտի ազդեցության գոտում, կեսօրից հետո դեպի երեկո, այս անտիցիկլոնը դուրս կգա Հայաստանի տարածքից, այն ինչ տեղը զիջում է միջերկրական ծովի ավազանից ներթափանցող ցիկլոնային դաշտին։ Արբանյակային լուսանկարի վրա միջերկրական ծովի հարավ-արևելքում դուք տեսնում եք այդ ցիկլոնի հետ կապված անպամացության ծածկը, որը Հայաստանին կհասնի երեկոյան ժամերին։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը մինչև կեսօր հանրապետության ողջ տարածքում կպահպանվի առանձնեղումների եղանակ, իսկ երեկոյան ժամերին շրջանների մեծ մասում կսկսվեն ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, ամպրոպների ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 18 մետր վարկյան արագությամբ։ Բայց քանի որ հոսանքները մեզ մոտ հարավ-արևմտյան են, հատկապես ցերեկային ժամերին, ջերմաստիճանը կշարունակի բարձրանալ այսօրվա հետ համեմատ ևս 3-4 աստիճանով։ Շիրակում մինչև կեսօր կպահպանվի առանձնեղումների եղանակ, իսկ երեկոյան ժամերին սպասվում է անձրև և ամպրոպ։ Գիշերը 3-ից 7, ցերեկը 18-ից 21 աստիճան տաքություն է։ Կոտայքում նույնպես մինչև կեսօր տեղումներ չեն կանխատեսվում, իսկ կեսօրից հետո դեպի երեկո կամպի առանձին հատվածներում սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Լեռնային գոտիներում գիշերը 5-ից 7, ցերեկը 16-ից 19 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 7-ից 10, ցերեկը 23-ից 25 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքի մարզում երեկոյան ժամերին առանձին հատվածներում սպասվում է անձրև և ամպրոպ։ Գիշերը այստեղ 3-ից 7, ցերեկը 15-ից 19 աստիճան տաքություն է։ Նորու մարզում կեսօրից հետո սպասվում է անձրև և ամպրոպ։ Գիշերը 6-ից 9, ցերեկը 20-ից 23 աստիճան տաք է։ Կեսօրից հետո դեպի երեկո անձրև, ամպրոպ, քամուշ գնացում կանխատեսվում է նաև Տավուշի մարզի ողջ տարածքում։ Գիշերը 7-ից 12, ցերեկը 23-ից 26 աստիճան տաքություն է։ Արագածոտնի մարզում մինչև կեսօր կպահպանվի առանձնեղումների եղանակ, կեսօրից հետո դեպի երեկո կսկսի ամպել, երեկոյան ժամերին սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Լեռնային բնակավայրերում գիշերը 3-ից 6, ցերեկը 14-ից 17 աստիճան տաքություն է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 7-ից 10, ցերեկը 23-ից 25 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում մինչև երեկո կպահպանվի տաք առանձնեղումների եղանակ, երեկոյան ժամերին առանձին հատվածներում սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Արարատի մարզում գիշերը 12-ից 14, ցերեկը 26-ից 28 աստիճան տաք է։ Արմավիրում գիշերը պետք է սպասել 9-ից 12, ցերեկը 25-ից 27 աստիճան տաքություն։ Վայոց Ձորի մարզում երեկոյան ժամերին առանձին հատվածներում նույնպես հնարավոր են կարճատև անձրևներ։ Լեռնային շրջաններում գիշերը 3-ից 6, ցերեկը 13-ից 16 աստիճան տաք է։ Նախալեռնային հատվածներում գիշերային ժամերին 9-ից 12, ցերեկը 25-ից 27 աստիճան տաքություն է։ Սյունիքի մարզում սպասվում է առանձնեղումների եղանակ, հովտային գոտում գիշերը 10-ից 14, ցերեկը 27-ից 30 աստիճան տաքություն է, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 9, ցերեկը 20-ից 23 աստիճան տաք է։ Արցախում տեղումներ չեն կանխատեսվում, գիշերը 11-ից 15, ցերեկը 27-ից 30 աստիճան տաք է։ Մայրաքաղաքում մինչև երեկո կպահպանվի առանձնեղումների եղանակ, երեկոյան ժամերին սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ։ Գիշերը 10-ից 12, ցերեկը 24-ից 26 աստիճան տաքություն է։ Սրանք էին օդերևութաբանական վերջին վերլուծությունները։ Կհանդիպենք։